Անի շնորհակալ եմ մեծ ընկալվելու համար այս համաճարակային ամիսների ընթացքում, ինչպիսի անդրադարձ է այն ունեցել ձեզ վրա։ Նախ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք, ես էլ եմ շնորհակալ։ Անդրադարձը նկատի ունեք հոգեպես, աշխատանքային։ Աշխատանքային դե մենակ ես չէ, բոլորս շատ մեծ կրիզիս եղավ աշխատանքային, բայց փառք Աստծո, ես միշտ ասում եմ, այդ ֆինանսային հարցերը կլուծվի, ամենակարևորը, ես ասում եմ, մարդ միշտ առողջ լինի, այդ դժվարությունները իհարկե շատ վատ է, բայց դա կարող ես հաղթահարել։ Իսկ օրինակ ինձ միշտ ասում են, ինչ-որ արժեքներ չփոխվեց մոտդ այդ արձակուրդից ման, դա գիտեք, ոչ մի բան չի փոխվել, այսինքն այն գնահատական է իմ կյանքի, որ ես միշտ ունեի ու տալիս էի ու շնորհակալ էի, իմ մոտ ամեն օր է եղել, այսինքն պարտադիր չէր ինչ-որ բան լիներ, որ գնահատեի մի բանը, այսինքն դա ինձ այդ առումով ոչ օգնեց, ոչ վնասեց, մի քիչ լավ բան կար այդ ամենի մեջ, այս ամենի մեջ, որովհետև գիտեք, անընդհատ որ աշխատանքի մեջ ես լինում, այս կոլեկտիվում, այն կոլեկտիվում, մի տեսակ մտերմիկ են մարդիկ լինում, դե դու չես էլ նկատում, որ դա այդպես չի եղել, ուղղակի զուտ աշխատանքն աստիպել, օրինակ, որ հանդիպես այդ մարդուն ու դու իրա հետ շատ ջերմ լինես, բայց մեկ էլ հոպ, այդ 6 ամսվա ընթացքում դու հասկանում ես, որ մենակ աշխատանքն էր ձեզ կապել, դուք ընկերներ չեք եղել, օրինակ։ Իսկ ընդհանուր առմամբ հա ծանր հոգեկան այդ սկզբից շատ որ աշխուժ կյանքից հետո չես հասկանում, որ ինչ կարելի անել, չես կողնորոշում, որ ինչ ա կատարվում, հետո կամաց կամաց սովորում ես, արդեն քիչ սկսում ես լավ զգա։ Ամեն դեպքում դեպրեսիաներ եղել են։ Հա, սուտ կլինի, որ չի եղել, բայց միայն այն միտքը, որ ես առողջ եմ, ոչ միայն ես, հա, ես առաջինը ուրախանում եմ, որ իմ ընկերները, իմ հարազատները եւ առհասարակ մարդիկ, որտեղ մենակով չի նում ուրախանալ, դու առողջ ես, մնացածը Աստված ոչանի հիվանդ, այդպես էլ չես ուրախանա։ Ես միշտ ամեն օր արթնանալուց ասում եի, Աստված ջան, շնորհակալ եմ, կարևորը առողջ լինենք, այս դժվարությունն էլ կանցնի։ Անի, քանի որ արդեն բացօթյա թատրոնները թույլատրված են, ի՞նչ նորություններ ունեք, արդյոք նոր դերեր ունեք թատրոնում։ Գիտեք, նախ դերեր ինչու չկան նոր, որովհետև չէին թողնում, որպիսի աշխատենք, այսինքն հանդիպեինք, չէ, տանից դուրս չէինք գալիս, այդ պատճառով չեն կարողացել, մենք կամերային թատրոնը օնլայն նախագծեր կազմակերպեցինք, հետո փորձում էինք ներկայացումը տենց ամեն մեկս մեր տնից հեռախոսով ինչ-որ բան անել, հետո լավ երաժշտական հոլովակ պատրաստեցինք, այդ ընթացքում աշխատել ենք էլի, որ չէինք կարողանում տանում նայենք, բայց ես վերջերս որ արդեն թույլատրվեց բացօթյա խաղալը, մենք ասեմ, որ կամերային թատրոնը արդեն ամսի 2-ին, 3-ին կլինեն առաջին ներկայացումները, մենք ունենք թատրոնի կից բակը, որը թատրոնի բակն է, շատ գեղեցիկ պատրաստել են Արշալ Սարությունյանը, Լուսնե Երնջակյանը, բոլոր երեխաները օգնել են, հա, մենակ ես չկարողացա։ Ինչո՞ւ։ Ես բանը հարմար չստացվեց, բայց հետագա մենք կօգնեմ։ Հիմա այդտեղ ամսի 2-ին, 3-ին առաջին ներկայացումը կլինի Արա Երնջակյանի Սիրո խոստովանությունը, համեցեք։ Ինչ սպասելիքներ ունեք, արդյոք մարդկանց գրավի այդքան տևական դաթարից հետո նորից թատրոն հաճախելը, նորից մշակութային շնչով ապրելը։ Մեր հայերը շատ լավն են, անկեղծ եմ ասում այդ առումներով, ես միշտ մտածել եմ ու հասկացել եմ, որ մենք հայերս մեջներս ինչ-որ էներգիա ունենք, որ շատ զգույշ չենք, այսինքն մի անգամից, երբ որ մի ուրախություն լինում է, ամեն ինչ մոռանում ենք, ինձ թվում է, չէ, դա չի խանգարի, որովհետև մեր հանդիսատեսը արդեն ամբողջ տոմսերը գնել էր, այսինքն այս վիճակում մտածում ես ո՞նց, այսինքն ոգևորող պաստել ամեն դեպքում,
Հա, չէ, ոնց որ ոչինչ չի եղել, այդ սենց ինչ որ երազեր ու մեկը նույն էներգիայով շարունակում ամեն ինչ։ Մայլ նախագծերում հանդես չեք գալիս, անգամ գեղարվեստական ֆիլմերում կամ հեռուստասերիալներում ձեզ չենք տեսնում։ Ինչով է պայմանավորված դա, առաջարկներ չկան, թե պարզապես ինչ խնդիրների հետ է կապված։ Չէ, ոչ մի խնդիր չկա, առաջարկներ մի քանի տեղից եղել են, բայց ես հրաժարվել եմ ոչ թե որ վատնեն, այսինքն մի քիչ սենարային դուրս չի եկել, այսինքն իմ կեր պարը գուցե դուրս չի եկել, այսինքն ոչ թե որ այդ ինչ որ պիտի նկարահանվեր վատներ, հա, ինձ որտեղ նախատեսել էին, բայց ընդհանուր առմամբ չէ, դեռ էս խանգարեց էս ամեն ինչը, շատ տեղերը փոխեց, հա, դեռ առաջարկներ չունեմ։ Իսկ ինչ կերպարներ կցանկանայիք խաղալ, կերտել, որն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Այ օրինակ շատ նոր դերասանուհիներ, երիտասարդ, չեն խուսափում սիրային տեսարաններում նկարահանվելու, բաց տեսարաններում։ Օրինակ դուք ինքներդ պատրաստ եք բաց սիրային տեսարաններում նկարահանվելու։ Այդ հարցը հաճախ են տալիս, ես միշտ պատասխանում եմ, որ այո, հաշվի առնելով նախ առաջինը, թե ով է նկարում ֆիլմը, ինչի մասին է, չքանով է արդարացված այդ տեսարանները, այսինքն ամեն ինչ պիտի լինի գեղեցիկ, չէ՞ որ ամբողջ աշխարհով մեկ է տեսարանները կան ու դրանք վատ տեսարաններ չեն, այսինքն մեր մոտ ա մի քիչ ուրիշ կերպ, դա ուղղակի շատ ռոմանտիկ սիրային լավ տեսարաններ են մեզ մոտ ա բաց ընկալվում, բայց բառն ա խանգարում։ Իսկ առհասարակ տարբեր կերպարներ սիրում եմ խաղալ, ես միշտ ասել եմ, որ օրինակ Ազիզյանները, ես մտածում եմ կոմեդիա, ես միշտ ինձ դրամատիկ դերերում եմ պատկերացրել, անկեղ չէի պատկերացնում, երբ որ մտա տաղավար, առաջին օրը Արմանը, ինձ Արման Մարությանը մի երկու բառ ասեց, որ դիմացից քաշված էի կերպարը, որովհետև ինչ-որ կոմեդիայի ժանրում, հա, կա, բայց այդքան չէի պատկերացնում, հետո ես հասկացա, որ պետք է վերցնել այդ կերպարի նախապատմությունը և ինչքան հնարավոր անկեղծ խաղալ, ամենագլխավորը, երբ որ դու անկեղծ ես խաղում մի կերպար, ինքը իրան իրան ստացվում, մի տեսակ իրան իրան, դու էլ ջանք չես, գալիս ամենաշուտով, դու արդեն այդ կերպարի բնավորություններն ես խաղում, ինքես թվում է, որ ինչ հեշտ է, հեշտ չի լինում, բայց որ դու արդեն անկեղծ խաղում ես, ստացվում է։ Անի, թե ձեր արտաքինով, թե ձեր կենսակերպով ու ներաշխարհով տարբերվող տեսակ եք, դուք ավելի շատ, դա ձեզ ավելի շատ օգնում է թե խանգարում աշխատանքում, անձնական հարաբերությունների մեջ։ Չգիտեմ, որ ասեմ, ուշադրություն չեմ դարձրել, ինձ չի խանգարել կամ օգնել, երևի օգնել ավելի շատ, բայց խանգարել չէ, ես իմ այդ տեսակի մասին ինքս չեմ կարող ասել, հա մի քիչ ասում են հայի նման չես, բայց ես հայ եմ և հպարտ եմ, որ հայ եմ, բայց չէ, ինչ-որ տենց բաներ չկա։ Օրինակ դրսի շուկայում աշխատելու առաջարկներ երբևէ ստացել եք զուտ ձեր կերպարային առումով, հա, քանի որ տարբերվող տեսակ եք։ Դրսի շուկան մի քիչ գլոբալ եք ասում, որովհետև ինձ թվում է շատ տարբերվող ավելի մարդիկ կան, մի քիչ այնպես համաշխարհային, եթե վերցնենք, Մոսկվայում եմ ունեցել առաջարկներ, բայց այստեղ ունեի պայմանագիր, կնքած չեմ կարողացել, այդպես այնպես պուջուր, բայց որ ասեմ, չեմ մեծ առաջարկ չէ։ Անի, դուք այն քիչ արտիստներից եք, որը չի խուսափում ընդգծել իր անհատականությունը անկեղծ ֆոտոշարքերի միջոցով, համարցակ կերպարներում ներկայանալով։ Ինչպես է առհասարակ այդ երևույթին արձագանքում ձեր մտերիմները, բարեկամները, ընտանիքի անդամները, և երբ ինչ արձագանքներ եք լսել, և ինչ տեղ ունեն այդ քննարկումները ձեր կյանքում։ Սկսեմ նրանից, որ բաց նկարներ չունեմ ես, ես ունեմ լավ նկարներ, լավ ասելով ինձ համար, իմ հոգեկան վիճակին, համապատասխան այդ պահին, եթե անգամ մերկ նկար լինի, ինչ նա տարունակ, որ օտար ազգը, երբ որ տենց նկարներ ակցում, բոլորը հիանում են,
ես չունեմ մեր նկար, չեմ պատրաստվում, հարցը դեռ ինչի։ Ուղղակի ուզում հասկանալ, ինչի աննա գեղեցիկ դիտակում է ստեղինը, ոչ։ Okay, մենտալիտետը կապ ունի, բայց արդեն կարծում եմ այն ժամանակաշրջանը չի, որ դա ինչ-որ խանգարի։ Իմ մտերիմները բարեկամները շատ նորմալ, որովհետև ես կարծում եմ, ես չունեմ մի այդպիսի նկար, որ շատ այնպես կրիմինալ։ Չէ, բան լինի, ես միշտ ասեմ, որ նախապես չեմ մտածում, օրինակ պետքա, չգիտեմ, այս ուսս բացեմ նկարվելուց, այսինքն պլանավորում եմ տարածքը, հագուստը, բայց այդտեղ ասենք օրինակ կա արևի լույս, եթե դրսում ենք նկարում, արդեն զգացողության վրա այդ պահին աշխատելու ընթացքում ես դու հասկանում, օրինակ ոնց ես զգում, որ նկարվես, ոչ թե որ այդպես մերկ կլինի, օ լավ, չէ։ Չէ, շատ նորմալ, ես դաժե տենց ուշադիր չեմ այդ բաներին, որովհետև ես դա սրտանց իմ ցանկությամբ ես ուզում եմ տենց նկարվեմ, նկարվում եմ։ Տղամարդիկ ավելի շատ որ հատկանիշներն են ձեր մեջ նկատում։ Չգիտեմ, դա մեր հատկանիշների մասին խոսվում է, բայց դա մի քիչ հստակ չեմ կարող ասել, ես այսպես եմ, ես այնպես եմ, շատ կարևոր է, որ օրինակ յուրաքանչյուր մարդու հետ, թեկուզ եւ կնոջ, այսինքն տղամարդու խնդիրը չի, իրանից էլ է գալիս, թե դու քո որ հատկանիշները ցույց տաս եւ ոնց կվերաբերվես։ Ժամը այդ հարցին չեմ կարող դից հստակ ասեմ, այս հատկանիշ։ Տղամարդու հետ շփվելու դուք ինքները ձեզ համար ինչ հատկանիշներ եք ընդգծում, որ այ ինձ համար տղամարդը պետք է լինի ուժեղ, ինձանից ավելի իշխող, շատ հաճախ այդպես է, չէ՞, ուժեղ կանայք միշտ գերադասում են, որ իրենց կողքի տղամարդը իրենցից ավելի ուժեղ լինի։ Նայեք, ուժեղ տղամարդը դա իշխող տղամարդը չի, հո մենք ստրուկ չենք, որ ինչ-որ մեկը մյուսին օգնի, հո սերը դա իշխելու, մի քիչ սխալ այդ իշխել բառը։ Ես ամենաշատը սիրում եմ, որ լինի հումորով, շատ եմ սիրում, որտեղ դա շատ կարևոր բան է։ Ես շատ եմ սիրում, որ տղամարդը լինի մի քիչ գիտեք հրաշագործ։ Այսինքն ես անակնկալներ շատ եմ սիրում, ես շատ եմ սիրում, որ ինձ էլ ես անում եմ, և սիրում եմ, որ անակնկալն էլ ինձ է մատուցեն, շատ եմ սիրում։ Տղամարդը պիտի լինի այն տղամարդը, որին ես կսիրեմ, այսինքն հատկանիշները ես չեմ կարող ինչ-որ մեկին սիրել ու ասեմ, վայ, այս հատկանիշը չունի, բայց հումորի զգացողությունը շատ կարևոր է, պիտի պարտադիր ունենա հումորի զգացում, որպեսզի ես կարողանամ իրեն շփվեմ։ Ինձ լուրջ տենց չեմ սիրում, լուրջ ասելով լուրջ տղամարդ սիրում եմ, բայց այդ ինչ-որ անհումոր չէ։ Անի, բավականին հասուն տարիքում եք գտնվում կնոջ համար, հա, սիրային ինչ արկածների միջով եք անցել, ինչ սիրո, առի ձեր առաջին սիրո պատմությունն ինչպիսին է օրինակ։ Դե մի տեսակ ոնց որ բոլորին է, չեմ կարող առանձնացնել, շատ փոքր էի, 15-16 տարեկան եմ սիրարվել առաջին անգամ, այդպես բաժանումներ, որ միասին կռիվներ, լացեր, ուզում ասեմ, այդ ամեն ինչը ոնց որ բոլորը անցել եմ, հա, ուղղակի հիմա այնքան հետաքրքիր է, այդվաղ ջերմ չի լինում, բայց հիմա այդ զգացողությունները շատ ջերմ են։ Հիմա երբ տարիներ անց հանդիպեք ձեր առաջին սիրուն, այս զգացողությունը ինչպիսին կլինի, կմոտենաք, կզրուցեք, թե… Չէ, կարծում եմ, որովհետև էտ է անցնում, սուտ կլինի, որ ասեմ, ես առաջին սիրուն, դա չգիտեմ, ֆիլմերում դենց ասում են, բայց իմ մոտ կոնկրետ չի մնում ոչ մի զգացողություն, հուշ մնում է, բայց զգացողությունը չկա։ Ձեր շատ սիրային պատմություններ էին, հա, վերագրում, հիմա ձեր կյանքում տղամարդ կա թե ոչ? Միշտ դժվար հարցեր եք տալիս, սիրային ինչ պատմություններ են վերագրել, ես այդպեսի ինչ-որ… Տարիներ անց ասում էին, որ Սենիկ Բաղդասարյանն է ձեր ընկերը, սիրավեպ ունեք, այդպես, բազմաթիվ պատմություններ են եղել։ Չէ, Սենիկ Բաղդասարյանը իմ ընկերը չի եղել,
Ես միշտ սիրահարված եմ, միշտ, այսինքն չկա մի շրջան, սենց պատասխանեմ, որ ես սիրահարված չինեմ, որովհետև ես քիչ եմ կարողան, այդ զգացմունքը ոնց որ իմ համար լինի, ես պիտի սիրահարված լինեմ, դրա համար ինչ-որ ընթաց գնում, որ չէ, բայց հետո սիրում եմ ես սիրել։ Չեք մտածում, որ արդեն ժամանակն է նաև մայրական բերկրանքը զգալու։ Այս շատ արտիստուհիներ, որոնք այդ ժամանակի թողու բոհի միջով անցնում են, գալիս է մի պա, որ միայնակ են կարծես, թե իրենց զգում, այ ինչ որ երեխայի, ամուսնու հոգատարության կարիք են զգում, երբևէ նման զգացողություն ապրել եք, այ ինչ մտքեր են եկել ձեզ այցելության։ Եթե ասեմ, չեմ մտածել դրա մասին, սուտ կլինի, այսինքն ոչ մի ինչ-որ շրջան, օրինակ մի ժամ կամ մի հատ ինչ-որ օր, ես երեխաներ շատ եմ սիրում, ընտանիք շատ եմ սիրում, բայց մի հատ շատ նուրբ բան կա, ախր դա չես կարող պլանավորել, դա իրան պիտի ստացվի անկախ քո ցանկությունից, այնպես չի, որ չեմ ուզում, բայց եւ չեմ կենտրոնանում, որովհետեւ դա լինում է ինչ-որ պլան, որը պիտի կատարվի, ստա հենց հարկավոր չի, ես գերադասում եմ մնալ մենակ միշտ, քան ինչ-որ այդ պլանի համար ամուսնանալ եւ երեխա ունենալ, այդ կամ կստացվի, կամ կստացվի։